Առաջնային շուկայից, նոր կառուցվող շենքերից բնակարան ձեռք բերելիս եկամտային հարկի վերադարձով պայմանավորված առավելություններին զուգահեռ վերջին տարիներին շահառուների համար նաև մտահոգություններ են ավելացել։ Դրանք հիմնականում պայմանավորված են կնքված պայմանագրերի ժամկետների խախտմամբ, որոշ կառուցապատողների ֆինանսական խնդիրների հետ։ Կառուցապատման միջազգային շուկան լուծումը գտել է, Հայաստանում արդեն այն տեղայնացված է։ Շուրջ 5 տարվա աշխատանքը արդյունք տվել է։ Art Company կառուցապատող ընկերության, Argo Realty անշարժ գույքի գործակալության ու FS ապահովագրական ընկերության միջև կնքված եռակողմ համագործակցության հուշագրով ազդարարվեց կառուցապատման ու անշարժ գույքի ոլորտում գնորդի վճարումների ապահովագրության միջազգային երաշխիքով ծրագրի մեկնարկը։ Պատմական օր է հայաստանյան անշարժ գույքի ոլորտի համար եւ բավական երկար տարիներ ես իմ գործընկերների հետ ամեն մեկս մեր կապերով, մեր ձևով փորձում էինք անշարժ գույքի գնման իրավունքի վճարների ապահովության հասնել։ Երկար տևեց, բայց վերջապես հասանք։ Սա իրոք մեծ հեղափոխական քայլ էր Հայաստանի անշարժ գույքի ոլորտի համար եւ սա մենք մի քանի ամիս, տարի հետո սրա պտուղները կարող ենք զգալ, որ մարդիկ ավելի շատ կվստահեն, ավելի շատ ձեռք կբերեն բնակարաններ, բնակարաններ, որոնք դեռ կառուցման ընթացքում են, պատրաստ չեն եւ ռիսկերը հավասարեցնել ենք զրոյի։ Գոջաբաշյանը ընդգծում է, ծրագիրը ժամանակին սկսվեց։ Բացատրում է, առաջնային շուկայից բնակարան գնելիս եկամտային հարկի վերադարձ Երևանում արդեն չկա, մարզերում էլ առաջիկայում կդադարի գործել։ Առաջնային շուկայում այժմ բնակարանները հիմնականում ոչ թե վարկային միջոցներով են ձեռք բերվում, այլ տարաժամկետ փուլային եղանակով։ Ավելի պարզ, գումարը փոխանցվում է անմիջապես կառուցապատողին։ Այստեղ է, որ գնորդը ապահովագրում է իր բոլոր ռիսկերը՝ կառուցապատողի սնանկացումից մինչև ժամկետների խախտում ու ոչ միայն։ Քաղաքացիների գումարները ամբողջությամբ 100%-ով ապահովագրվում են ու բնակիչները, քաղաքացիները, ովքեր ձեռք կբերեն բնակարան, նրանք ապահովագրության համար ոչ մի վճար չեն անելու։ Ապահովագրության ընկերությանը վճարումը կատարում են իմ գործընկերներ Art Company եւ Argo-ն։ Ծրագիրը պիլոտային է, եզակի ֆինանսական գործիքը արդեն գործում է Գյուրջյան Կասկադ ու Ֆիրդուս Prime Residence նախագծերում։ Շինարարության ողջ ընթացքում մինչև շենքի ավարտն ու բնակարանը գնորդին փոխանցելը։ Կան ապահովագրության, ապահովության գործիքներ հանձինս հատուկ հաշվի մնացորդների, հա, որը որ պետությունը պարտադրում է քաղաքացիական օրենսգրքի համաձայն, որ կառուցապատողը հատուկ հաշվին սառեցնի, բայց դա ընդամենը ստացված գումարի 50%-ն է։ Եվ շատ հաճախ լինում է, երբ որ կառուցապատողը, Աստված ոչ անի, ձախողվի, նախ այդ 50%-ը ընդամենը վճարած գումարի կեսն է, երկրորդը տարիներ կարող է տևի, մինչև որ գնորդը իր գումարները հետ ստանա։ Այնտեղ տարբեր պատմություններ, դատարան, արգելանք, սնանկության կառավարիչ, հազար մի պատմություն, կարող 2-3 տարի մինչև այդ գումարի կեսը ստանա, այն մյուս կեսն էլ հələ ընդհանրապես անհայտ է։ Իսկ մեր մոտ ստացվել է այնպիսի մի գործիք, որ անկախ նրանից, թե ինչ կարգավիճակում է տրված կանխավճարները, ամբողջ գումարը 30 օրվա ընթացքում ապահովագրողը ետ է վերադարձնում գնորդին։ Ապահովագրական գործընկերը FS ապահովագրական ընկերությունն է։ Բոլոր պարտավորությունները վերաապահովագրված են Լոնդոն մարկետում գործող ավարկանիշ ունեցող առաջատար վերաապահովագրական ընկերությունների, ինչպես նաև Շվեյցարիայի հեղինակավոր ու միջազգային վստահություն ունեցող վերաապահովագրական ընկերությունների միջոցով։ Սենց ակնհայտ պարզ է, որ կառուցապատողի ֆինանսական ռիսկերն են առաջի հերթ պետք է նայել, որը մենք մանրամասն նայում ենք եւ շատ կարեւոր է, որպեսզի կառուցապատող ընկերությունները ունենան թափանցիկ աուդիտ արած հաշվետվություններ, գործընթացներ եւ օպերացիոն ռիսկերը, այսինքն մենեջմենթի կառավարման ռիսկերը, որը որ Art Company-ի պարագայում մենք տեսել ենք, անձամբ օգտվել ենք, երկար բազմամյա տարիների փորձ կա, թիմ կա, հոգատար մարդիկ կան, որ այդ ամեն ինչը կյանքի են կոչում եւ իրականացնում, հանձնում մեր քաղաքացիներին։ Կառուցապատումը համախառն ներքին արդյունքի մեջ մեծ տեսակարար կշիռ ունի մոտ 20% դերակատարումով, արձանագրում է Կառուցապատողների հայկական ասոցիացիայի նախագահ Գուրգեն Գրիգորյանը։ Կառուցվող բազմաթիվ շենքերը գնորդին ընտրության առաջ են կանգնեցնում, ումից գնել բնակարան, զերծ մնալով ռիսկերից, ասում է։ Այս պրոդուկտը առաջին անգամ իրականացվում է երեք ընկերությունների համատեղ ջանքերով՝ Argo Reality, Art Company եւ FS ապահովագրական ընկերության եւ վերաապահովագրող ընկերության համատեղ ջանքերով, ինչը շոշափելիորեն զրոյացնում է գնորդների ռիսկերը։ Հայաստանում բնակարան գնելիս գնորդը արդեն ընտրության հնարավորություն ունի։ Նա ինքն է ընտրում, որ ընկերությունից բնակարան գնել, զերծ մնալով ռիսկերից, միաժամանակ վստահ լինելով, որ դրանց առկայության դեպքում գումարը հետ կստանա առավելագույնը մեկ ամսվա ընթացքում։ Հասմիկ Դիլանյան, Սամվել Գալստյան, Ռադիոլուր։